Ջրային ոլորտում սպառողներին մատուցվող ծառայությունների սպասարկման որակի ցուցանիշների բարելավման, ինչպես նաև մատակարարի կողմից վթարավերականգնողական աշխատանքների իրականացման խթանման նպատակով 2024 թվականի ընթացքում լրամշակվել են խմելու ջրի մատակարարման և ջրահեռացման ծառայությունների մատուցման կանոնները։ Համաձայն սակագների ճշգրտման մեխանիզմների, սակագները յուրաքանչյուր տարի ենթարկա են ճշգրտման, հաշվի առնելով մանրածախ ջրամատակարարման ծավալների փոփոխությունը, սղաճը, ընկերության մատակարարվող էլեկտրական էներգիայի սակագների փոփոխությունը։ Ելնելով սակագների վրա ազդող վերը թվարկված գործոններից և մանրածախ ջրամատակարարման փաստացի ծավալների հավաստիության ստուգման նպատակով իրականացված մոնիթորինգի արդյունքներից, հանձնաժողովը հաշվետու տարում հաշվարկել է 2025 թվականի խմելու ջրի մատակարարման և ջրահեռացման ծառայությունների մատուցման սակագները՝ սոցիալապես անապահով սպառողների համար 180 դրամ խորանարդ մետրի համար, ներառյալ ավելացված արժեքի հարկը, իսկ մյուս բաժանորդների համար գումարային 200.42 դրամ, էլի ներառված ավելացված արժեքի հարկը։ Այսինքն սպառողների համար 2025 թվականի սակագինը մնացել է ևս անփոփոխ։